Բարե բոլորին, ձեզ հետ ես եմ ստել Սթարը, ճիշտ ասեցիք ստել Սթարը, ես երկար ժամանակ չէի կարողանում վիդեոներ տեղադրել իմ YouTube-յան ալիքում, բայց հիմա կբացատրեմ պատճառը, ես ավարտեցի 9-րդ դասան ու հետևաբար հանձնում էի ավարտական քննություններ ու ժամանակ չէի գտնում վիդեոներ նկարելու համար, բայց հիմա ունեմ շատ ազատ ժամանակ ու կնկարեմ շատ հետաքրքիր վիդեոներ ու դուք դրանք կտեսնեք, այսօր ես որոշել եմ նկարել ապրել 1 օր 1000 դրամով challenge, բայց միայնակ չեմ նկարելու, ինձ հետ կլինի նաև Վանգոն, բայց ոչ Հայաստանում, այլ Ֆրանսիայում։ Ես շատ բլոգերների մոտ եմ տեսել այս չելենջը, շատ զարգացած այս չելենջը համ արտասահմանում, համ Հայաստանում, բայց ես որոշել եմ մի քիչ տարբերվել ու նկարել ոչ թե մենակ, այլ Վանգոյի հետ։ Ինքը կնկարի Ֆրանսիայում, ինչպես ապրել 1 օր 1000 դրամով, իսկ ես Հայաստանում, բայց քանի որ Վանգոն գտնվում է Ֆրանսիայում, նրանց մոտ եվրո է ու ինքը կնկարի ինչպես ապրել 1 օր 2 եվրոյով։ Ու կհասկանանք, թե որտեղ է հնարավոր ավելի լավ ապրել 1 օր 1000 դրամով, Հայաստանում թե Ֆրանսիայում, թե ինչ, գնանք խանութ ու կգնանք այն ամենը, ինչ որ հարկավոր է ինձ, իսկ Վանգոն ցույց կտա, թե ինչ է գնում նա ու ինչ կպատրաստի, ինչ կուտի, ինչ կանի։ Ես որոշեցի այն ամենը, ինչ որ հարկավոր է ինձ գնել այսօր, բայց առավոտվանից արդեն կապրեմ 1 օր 1000 դրամով, որպեսզի ամեն ինչ լինի շատ արդար։ Գնացինք։ Վանգան, եւ ինչպես ես Սառա ասեց, այսօր ես կնկարեմ, թե ինչպես եմ ապրում 1000 դրամով 1 օր։ Բայց քանի որ ես գտնվում եմ Ֆրանսիայում, մեր մոտով 1000 դրամը 2 եվրոն է, եւ այսօր ես կփորձեմ այդ 2 եվրոյի մեջ տեղավորվել։ Քանի որ ես հենց նոր եմ արթնացել, իսկ արդեն հիմա ստեղ կես օր է, ես կխնայեմ իմ գումարները եւ կես օր երեկոյան մենակ հաց կուտեմ։ Դե ինչ, գնացինք խանութ, որպեսզի գնումներ կատարենք։ Ինչ մենք գտնում ենք ցանկը, փորձեն ես 2 եվրոյով մենք ես սովա ուտելի քարն ենք, գնացինք։ Կատարեցիմ գնումները, հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչ եմ գնել ու ինչ կօգտագործեմ։ Ես գնել եմ 1 հաց, որը արժե 100 դրամ, 2 լոլիկ, որը կազմել է 140 դրամ, 1 քաղցր պղպեղ, որը կազմել է 40 դրամ, 3 կարտոֆիլ, որը կազմել է 180 դրամ, 1 ձու, որը արժե 45 դրամ, ու ես չգիտեմ 45 դրամանից ձուն ինչ է լինելու, բայց եկեք ուտենք կտեսնենք։ Գնել եմ 3 հավի թևիկի բդիկ, ասենց ասած, չգիտեմ այդ որն է, բայց դե ես կարծում ճիշտ բացատրեցի, որը կազմել է 210 դրամ։ Գնել եմ 1 թեթվասեր, որը արժեր 100 դրամ, մի փոքր բրինց, որը կազմել է 45 դրամ, 1 սուրճ, որը արժեր 45 դրամ, 2 սող, որը արժեր 45 դրամ, և 2 վարունգ, որը կազմել է 43 դրամ։ Այս ամենը իրար հետ կազմել է 1000 դրամ, ու ես կարողացա տեղավորվել 1000 դրամի մեջ, ու ես հիմա կներկայացնեմ, թե ինչ եմ պատրաստվում պատրաստել նախաճաշի, ճաշի եւ ընթրիկի համար։ Նախաճաշին, դե քանի որ ես նոր եմ արթնացել, նախ կխմեմ իմ սուրճը, իսկ հետո կպատրաստեմ պամիդորով ձվածեղ, որի համար կօգտագործեմ 1 լոլիկ եւ բիբար ու ձուն, եւ նաեւ կուտեմ կես վարունգ։
Ճաշի համար դե իհարկե մեկ էլ հացից կուտեմ նախաճաշին։ Ճաշի համար ես կպատրաստեմ կարտոֆիլ, կտապակեմ այն, եւ նաեւ կպատրաստեմ ամառային աղցան, որի համար կօգտագործեմ 1 լոլիկ, 1 վարունգ եւ սող։ Ու թթվասերը նաեւ 1 թևի բդիկը կտապակեմ ու կարտոֆիլի հետ կուտեմ։ Իմ կարծիքով ես հաստատ ճաշին դրանով կկշտանամ։ Իսկ ընթրիքի համար ես կպատրաստեմ փոքրիկ ապուր, որի համար ես կօգտագործեմ մեր գնաց բրինձը, 2 հավի թևիկները, որոնք կմնան նա ճաշից հետո, կարտոֆիլը 1 հատ, որովհետև ես ճաշի համար օգտագործելու եմ 2 կարտոֆիլ, եւ մնացած հացը կուտեմ ապուրի հետ։ Իմ կարծիքով այս ամենը շատ համեղ կստացվի ու ես կկշտանամ այս ամենով։ Իսկ հիմա եկեք պատրաստենք ու հա իմիջելույթս ասեմ, որ այն ձեթն ու աղը, որը ես օգտագործելու եմ այս ամենը պատրաստելու համար, ես դրանք չեմ հաշվել այս գումարի մեջ, որովհետև իմ կարծիքով բոլորի տանն էլ կգտնվի ձեթ կամ աղ ու կամ էլ կգնանք հարևաններից կուզենք։ Ասեմ, որ ես գնել էի այն մթերքները, որոնք գնել էր Ուանգոն, այսինքն ես գնել էի գնաց բրինձը, կարտոֆիլը, լոլիկը։ Սակայն տեսեք, թե բացի դրանից ես ինչքան բան եմ կարողացել գնել, բայց ես չեմ կարող հիմա ասել, թե որ մեկից մոտ կստացվի ավելի լավ։ Ամենավերջում վիդեոյի մենք կհայտնենք մեր կարծիքները ու կասենք, թե ինչքանով մենք կարողացանք այս ամենով կշտանալ ու արդյոք հնարավոր է 1 օր ապրել 1000 դրամով։ Դե ինչ, գնացինք ու հիմա ես կպատրաստեմ իմ նախաճաշը։ Դե ինչ, ես արդեն հետ եկա խանութի, ահա իմ գնումները, ես առել եմ գրինս, ես կոտ ռոլիկ, ես կոտ կարտոֆիլ, եվ այս ամենը կազմել է 1 եվրո 13 սանտիմ։ Դե ինչ, գնացինք այս ամենը պատրաստելու։ Դե ինչ, իմ սառը սուրճը արդեն պատրաստ է, հիմա կխմեմ այն ու կսկսեմ պատրաստել լոլիկով զվաձևը։ Դե ինչ, իմ լոլիկով զվաձևը արդեն պատրաստ է, ես վարունգն էլ այստեղ է, ասեմ, որ բղթաղի կեսը ես թողեցի, որպեսզի աղցանի մեջ օգտագործեմ ու ավելի համեղ ստացվի ամեն ինչ։ Դե ինչ, ինձ բարի ախորժակ։ Դե ինչ, քանի որ ես պատրաստել չգիտեմ, մաման ինձ մի քիչ կօգնի սարքելու հարցում։ Ահա, ես էլ իմ կեսօրվա տելիքը, կհանդիպենք 3 օրյան։ Ահա, եւ արդեն տապակում եմ կարտոֆիլը եւ հավի բուդը։ Հենց պատրաստ լինի, ցույց կտամ վերջնական արդյունքը։ Դե ինչ, քանի որ հիմա եկել է ճաշի ժամանակը, ես կուտեմ իմ տապակած կարտոֆիլը, հավը եւ վարունգի մյուս կեսը։ Աղցանը ես որոշեցի ուտել ընթրիքի ժամանակ։ Բարի ախորժակ։ Դե ինչ, մա ժամանակը եկավ արդեն 3 օրյան հացի։ Գնանք եւ մամայի օգնությամբ պատրաստենք բրինձը։ Ահա եւ իմ 3 օրյան ընթրիքը։ Դե ինչ, բարի ախորժակ։ Իմ ապուրը արդեն պատրաստ է։ Ես որոշեցի լոլիկի եւ պղպեղի 1/3 մասն էլ ավելացնել ապուրի մեջ, որովհետեւ ես անգույն բաներ չեմ սիրում ու այսպես ավելի համեղ կստացվի։ Հիմա ավելացնում եմ աղցանի վրա թթվասերը եւ աղցանս գրեթե պատրաստ է։ Այնքան շատ է ստացվել աղցանս, որ կարող եմ նույնիսկ ընտանիքիս անդամներին հյուրասիրել։ Դե ինչ, իմ ապուրն ու աղցանը արդեն պատրաստ են։ Ես 1 գտալ թթվասեր էլ պահել էի, որովհետև աղցանի մեջ շատ էր լինում թթվասերը, որպեսզի լցնեմ ապուրի մեջ, որովհետև շատ համեղ է լինում այդպես։ Հիմա ես կփորձեմ ու հաստատ իմ կարծիքով շատ համեղ կլինի ու ես էլ կկշտանամ։ Դե ինչ, գնացի փորձելու։ Դե ինչ, այսքանով ավարտվում է մեր վիդեոն, որտեղ 2 եվրո մենք ապրում էինք 1 օր։ Իմ կարծիքով այստեղ Ֆրանսիայում շատ դժվար է 2 եվրով ապրել 1 օր, որտեղ ամեն օր դու չես կարա նույն ուտելիքը ուտես, նաև դրա մեջ դա անգամ հացը չէր մտնում, դրա համար շատ դժվար կլիներ ամեն օր դա ուտել։ Դե ինչ, այսքանն էր այսօրվա մեր վիդեոն։ Շնորհակալ եմ Ստերստարին, որ այսպիսի վիդեոյի միտք տվեց, ես հաճույքով նկարվեցի նրա մեջ։
Դե ինչ, ձեր հետ էր Վանգոն, մինչ նոր հանդիպում։ Ահա եւ ավարտին մոտեցավ մեր օրը։ Մենք կարողացանք մեկ օր ապրել 1000 դրամով։ Ճիշտ է, ինձ մոտ ավելի լավ ստացվեց, քան Վանգոյի, բայց մենք այսօր զուրկ մնացինք շատ բաներից։ Ձեզ հետ ես էստել, Սթարը եւ Վանգոն, անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին, եթե բաժանորդագրված չեք, սեղմեք, այսինքն ներքևում գտնվող կարմիր կոճակին, եթե ձեզ դուր եկավ այս վիդեոն, անպայման դրեք լայք, բաժանորդագրվեք նաեւ Վանգոյի YouTube-յան ալիքին, ալիքի հղումը կլինի նկարագրություն հատվածում, նաեւ իմ բոլոր սոցկայքերի լինքերը, գրեք մեկնաբանություններուն ձեր կարծիքը այս վիդեոյի վերաբերյալ, եւ եթե ունեք նոր առաջարկություններ, թե ինչ վիդեոներ կարող եմ նկարել ես Վանգոյի հետ, ապա անպայման գրեք մեկնաբանություններ հատվածում։ Ես անպայման կընթերցեմ ու անպայման մենք կնկարենք այդ հոլովակները։ Դե ինչ, կհանդիպենք նոր վիդեոներում։ Ցտեսություն։